Ֆիզիկապես, տեխնիկապես, հոգեպես ուժեղ, զգույշ ու համարձակ։ Ճապոնական մարտարվեստում հաղթելու համար ուրիշ ոչինչ պետք չէ։ Վերջերս կայացավ Բաթումի բաց առաջնության միջազգային մրցույթը, որին մասնակցում էին տարբեր տարիքային խմբի մարզիկներ, այդ թվում 8-ից 18 տարեկան Սյունիքի շոտոկան կարադեի ֆեդերացիայից։ Նրանք վերադարձան 2 արծաթե և 2 բրոնզե մեդալով։ Գլխավոր մարզիչ Արմեն Գրիգորյանի խոսքով այս անգամ նվաճումները նախորդներից պակաս էին։ Մի դեպքում սպորտային բախտը չժպտաց կամ հակառակորդներ ուժեղ, մյուս դեպքում կարող էր ազդել հոգնածությունը։ Ցավոք չունեցանք առաջին մրցանակը այնտեղ, բայց որպես մարզիչ ես պատրաստ եմ այդ ամեն ինչին, հասկանում եմ, որ ամեն անգամ չի, որ ունենում ենք լավ մրցանակային տեղել, և մենք սրանից հետո պետք է ավելի ճանասիրաբար աշխատենք, որպեսզի մյուս անգամ ավելի լավ արդյունքներ ցույց տանք։ Արագություն, էներգիա, հակառակորդին խուճապի մատնելու հնարավորություն և այս ամենը ճիչերի ուղեկցությամբ, առանց որի ճապոնական մարտարվեստում լավ արդյունքի հասնել հնարավոր չէ։ Դե իսկ վնասվածքներ կարատեում քիչ են ստանում, մարզիկները հնարքներին լավ են տիրապետում։ Մարզիկը որպես մարզիկ ինքը պետք է կարողանա իրան կառավարել, որտեղ մեծերի աշխատանքը շատ հզոր է, հարվածները շատ հզոր է, շատ վտանգավոր է, ասինքս եթե մարզիկին դու սովորացնում ես կռվել, ինքը պետք է կարողանա իրան կառավարի։ 8-ամյա Սերժ Պապյանը շատ է սիրում այս մարզաձևը, ասում է, Հայաստանից դուրս մասնակցած մրցաշարում առաջին հաղթանակն է տոնում։ Ես գնացի, եկա, երրորդ տեղ բռնեցի և կարողացա բարձրացնել Հայաստանի դրոշը, և մյուս անգամ ես ուզում եմ ավելի շատ արդյունքներ ձեր բերել։ Մրցանակային տեղս երկրորդ տեղ է, ի սկզբանե ես գնում էի որպեսի հաղթելու հաղթեի, հակառակորդս մեկը ուժեղ էր, մեկը այդքան էլ չէ, երկուսն էլ եղել են Վրաստանից։ 16-ամյա Ալիսան մենամարտային այս մարզաձևում ամենաշատը սիրում է ձեռքի հարվածները, ասում է, չի նեղվում, որ աղջիկների հետաքրքրությունը կարատեի հանդեպ այնքան էլ մեծ չէ։ Տարբերություն չկա կմենամարտի տղայի թե աղջկա հետ, կարատեում կանոնները հստակ են և բոլորի համար նույնն են։ Ես մասնակցում էի 16-ից 17 տարեկաների -53-րդ քաշում, ունեցել եմ 1 հաղթանակ և 1 պարտություն, մրցման ընթացքում ընդհանրապես տարաբացություն չկար և դա ինձ օգնեց, որպեսզի ես գրավեմ երկրորդ տեղը։ Կարատեն ինքը երբեք կառուցված չի փոխում, երբեք, ասենք կեցվածքը, մարդու կեցվածքի վրա ոչ մի ազդեցություն չի ունենում։ Թակարակ ինքը բացի լավ կողմերից, ես չեմ կարա ինչ-որ մի վատ կողմ ասեմ, քանի որ դա սիրակում է մեկ, հոգեբանորեն մեր աղջիկներին պետք է ֆիզիկապես ուժեղ և հոգեպես ուժեղ լինել, կամքի ուժ ունենալ, որտեղ դա մեզ պետք է, և այս ամենը կարատեն տալիս է աղջիկներին։ Ալեքս Սովչյանը 10 տարի է զբաղվում է կարատեով, ցավում է, որ այս անգամ հաղթել չկարողացավ։ Ինձ համար անսպասելի էր այդ պարտությունը, հակառակորդս ճիշտ է ուժեղ էր, բայց ես պայքարում եմ մինչև վերջի վարկյանը, ես պարտվել եմ 6-4, նա վերջի վարկյանին հասցրեց 2 միավոր տանել, և 6-4 ես պարտվեցի, ընդհանրապես լարվածություն չկար այդ մենամարտում, բայց պատահական ես պարտվեցի մենամարտը։ Բաթումիում կայացած մարզական այս ստուգատեսին մեր մարզիկների մասնակցությանը աջակցել են Չարատ Կապան Փակ Բաժնետիրական Ընկերությունը և ծնողները։